Բարև ձեզ, Օրագիր Նյուզի եթերում օրակարգն է, իմ հյուրն այսօր իրավապաշտպան, լրագրողներ հանուն մարդու իրավունքների ՀԿ նախագահ Ժաննա Ալեքսանյանն է։ Բարև ձեզ Տիկին Ալեքսանյան, շնորհակալ եմ զրույցի հրավերն ընդունելու համար։ Տիկին Ալեքսանյան, զրույցը սկսենք Գագիկ Ծառուկյանի շուրջ ծավալվող զարգացումներից, մասնավորապես նրա ձերբակալությունից, երբ ակնհայտ էր, որ Ծառուկյանը չէր դիմադրում, բայց ակնհայտ կերպով խնդիր էր դրված նրան գետնին պարկացնելը եւ տեսարան ստանալը։ Կխնդրեմ նախ ձեր գնահատականը տակ կատարվածին, որի մասով նաեւ ձեր իրավապաշտպան ՀԿ-ներ մի քանի այլ ՀԿ-ների հետ հայտարարություն տարածել եւ ըզես ինչու է Գագիկ Ծառուկյանը նման կերպ պատժվում։ Եվ անկախ նրա հանդեպ ունեցած մեր վերաբերմունքից բնականաբար։ Եթե այսպես նայենք զուտ Գագիկ Ծառուկյանի կերպարին, ու այդ վերջից եմ սկսում, իր մարդկային կերպարը ավելի ճանաչելի է մեզ։ Ու ճանաչելի է մեզ իր մարդկային բարեգործություններ եւ այլ եւ այլ։ Նիկոլ Փաշինյանից որևէ, ասենք, մարդկային դրսևորում կարող ենք ասել, որ մենք տեսել ենք, չկա այդպիսի բան։ Նույնիսկ այն տղային Դավիթ Մինասյանին, որ 10-րդ դասարան էր, դուք տեսաք եւ ինչ արեցին, ինչ դաժանությամբ, այսինքն, երբ որ ինքն էր մեղավոր եւ ինքն էր սադրել, մտել, խանգարել, այսինքն հասկանում եք հիմա Ծառուկյանին դե բոմժ եմ սարքելու բան, ինքը իրան անպատժելի ազգում, հասկանում եք, ոչ դատախազություն գոյություն ունի, ոչ քննչական, ոչ մի բան գոյություն չունի, ինքն է որոշ։ Բոլորը ինքն է։ Պետությունը ես եմ, կառավարությունը ես եմ, դատախազը ես եմ։ Ու այդ հայտարարումը ու Ծառուկյանի ձայները խլեցին հերիք չի, ու սկսեց հետապնդել Ծառուկյանին։ Ես չգիտեմ իրական պատճառները, ճիշտ ասած, միշտ քննարկում ենք, թե ինչ է այդպես անում, ասենք ընդդիմադիրներին, իրանք գոյություն ունենալու իրավունք ունեն, այսպես ասած, իսկ այն ինչ որ արեց Ծառուկյանի հետ, այդ նսեմացնող, դա իր պատվերով է եւ իր ցանկությամբ է, եւ այդ իր այդ ենթակա այդ կառույցները, որ տարածել էին այդ լուսանկարները եւ այլն, պատկերացնում եք խմբով հարձակվում են մեկի վրա ու խնդիրը դրածել է տեսարանը ստանալը, դա ակնհայտ է։ Բայց ես կարծում եմ, որ Ծառուկյանը նսեմացավ Նիկոլ Փաշինյանը։ Սա ինքը ուզում է նսեմացնի, ընդ որում ես իրեն ճանաչում եմ, դա իր առաջնային հատկությունն է։ Ինքը որ նայում է մարդկանց, մտածում է ում նսեմացնի, այսինքն դա իսկ նսեմացնողը հենց ինքն է նսեմացած, դա փաստ է, ուղղակի դրա մասին խոսել անգամ չարժի։ Եվ ասենք հիմա ինչ բոլորը, ասենք ինչ արեցին։ Համենայն դեպս Ծառուկյանի վարկանիշը ավելի բարձրացավ, իսկ Իրանա ճիշտ հակառակը։ Չնայած ինքը վարկանիշ մասին չի էլ մտածում։ Սարսափելի վիճակ, այսինքն թելադրում է վարչապետի աթոռից, ահաբեկչություն ասեմ, ինչ այլ չեմ ասում, որ ամբողջ օրը մեզ պահել էին այդ բանի մեջ, զինված, դիմակավորված, գնացել հարձակվել են այդ կադրերը մենք տեսնում ենք, լարվածության, վախի մթնոլորտի մեջ հասարակությունը։ Հա, այդ բռնության մթնոլորտում ենք մենք ապրում, 2 օր իրար վրա ինքը պահում էր այդ բռնի մթնոլորտը, էլի, մեկը ասի դու ով ես, որ մեզ պահես այդ մթնոլորտում, էլի։ Իսկ ինչ է շահում դրանից Տիկին Ալեքսանյան, այդ բռնության հաճույք մթնոլորտը ինչ է ինքը տալիս։ վայելում էր, որ ինքը Ծառուկյանին տապալեց գետնին, էլի։ Այսինքն իր այդ նախաչարությունը եւ այդ նսեմացնելու այդ ցանկությունը, բայց ասենք Ծառուկյանը չի նսեմացել դրանից։ Այսինքն դու նույնիսկ տղամարդկային հատկություն չունես, որ քո ուժայիններին ուղարկում ես տապալին, դու երջանկանաս, ասենք ինչ։ Բայց միևնույն ժամանակ չեն էլ կարողանում, այսպես ոտքին խփելով միայն որ կարողացան։ Հա, դե ինչ պետք է անել Ծառուկյանին այդ մրջունները, էլի, չգիտեմ, այդ ստրուկները Նիկոլ Փաշինյանի։ Դες համար հասկանալի է, ինքը մյուս ընդդիմադիրներին էլ է թիրախավորում, բայց Ծառուկյանի նկատմամբ վերաբերմունքը անհամեմատ ավելի դաժան է, գոնե այս վերջին շրջանում։ Դե գիտեք շրջանում։ ինչ այդ առյուծի վանդակի պատասխանը, կարծում եմ, հեչ չէր ուզում ինքը հայտնվել այդ առյուծի վանդակում Փաշինյանը։ Կոկորտիներ դա մնացել։ Բայց հիմա ես ասեմ, այդ սարսափելի է կենթանիների հետ այդպես վարվելը, հասկանում եք, սարսափելի։ Դա անընդունելի, այսինքն դա վերջին բանն է, որ ինքը արեց, ասենք, իրեն խայտարակելու, ինքը իրեն պախարակելու, ինքը ոչ, չգիտեմ, որպես մարդ, որպես վարչապետ, գոյություն չունենալու, ասենք, ինձ համար այդպես է։ Ես տեսնում եմ շատերին, որ այդ ոնց կարելի է կենթանիների հետ, չեմ կարողացել մի հատ լուսանկար նայեմ այդ առյուծի կամ այդ դու ոնց կարող ես վրեժխնդիր լինես,
հենց ես իհարկե գրառում եմ արել տեսել եք երևի եւ ինչ կենթանիների բան ես անում նսեմացնում ես Գագիկ Ծառուկյանին հոգեկան խոշտանգում ես ցավ ես պատճառում ու եթե դուք նայեք իր դեմքին չէ եկել որ ասուլիս էր տալիս կամ նախորդ օրը ներողություն դուք ինքը գիտի որ ինքը այն գատկի երեխեք են լինում այն զզվել օրապտը զզվելի բաներ են անում որ տահաճ ու հետո իրանք տգեղ է լինում շատ այդ երեխեք իրենց պահվածքը ոչ միայն երեխեք էլի երևի կարելի է գտնել նաև հասուն մարդիկ եւ այդ վիճակում էր իր դեմքին նայում էր ու տեսնում էր որ ինքը գիտի որ ինքը շատ վատնա այդ զգացողությունը ես ունեցա մի պահ նայեցի տեսնեմ այդ գողի պես ասենք դու քո խիղճդ հանգիստ է դու ոնց կարող ես այդ կենթանիների հետ հարցակվել եք այդ կենթանիների վրա որ տարակ այդ բանը ավելի լավ են պահելու քան Ծառուկյան նոր իմացաք այդ կենթանիների մասին 8 տարի ձեզ դա կարծես թե չէր կամ խանգարում դու այդ ձևի վիրավորանքներ էիր հասցնում Ծառուկյանին էլ չգիտեմ տգետ էլ չգիտեմ ինչ դու ինչ բանես մեր վրա թողնում էլի այդ ինչ ինտելեկտուալ ես այդ ես գիտեմ թե դու քանի գիրք ես կարդացել ու դե գրքերը ասենց պահած փողոցներում մարդու կնիկ որ իրան գիրք են կարդում դա ցույց տալով չի էլի դա քո վարքագծի մեջ է այդ գիրք կարդալը քո մարդկային կերպարի մեջ է եւ այդ հետքը պետքա քո վրա երևար ոչ թե դու սենց առավոտից իրիկուն մտածես ինչ անեմ որ բոլորին վատ լինի Տեսեք, առյուծի պատմությունը ձեզ եւ մեր հանրության բավականին լայն շերտերին ցավ է պատճառել, բնապահպաններից մեկն էլ ինձ հետ զրույցում նշեց, որ կենթանում փաստացի մահապատժի են ենթարկել, բայց այնուամենայնիվ Տիկին Ալեքսանյան, մենք տեսնում ենք, որ կենթանապաշտպան, բնապահպանական, բազմաթիվ կազմակերպություններ կան, այո, արդեն հասկացաք ինչ եմ ուզում ասել, նախկինում երբ որ Երևանում մի հատ ծառ էր կատարվում, մենք ինչպեսի հիստերիա ու աղմուկ էր բարձրանում, այս դեպքում կարծես թե լռություն է, ինչով եք սա պայմանավորում։ Ես չեմ կարող բացատրել, իրանք ասել են, որ մենք քաղաքական առյուծը քաղաքական դեմք է, չեմ հասկանում։ Կենթանին ինչ կապ ունի քո քաղաքականության հետ այստեղի։ Ոչ մի քաղաքականություն էլ համար գոյություն չունի, համար մարդը գոյություն ունի։ Կենթանին գոյություն ունի։ Շնչող էակ էր։ Շնչող եւ ինչ փառավորվեցի, բա Քոչարյանի ամբողջ օրը այդ նկարն եք ցույց տալի վրա նստած, դուք հենց պարոն վարչապետը նա հələ որսա, կարող ես ընդունես որսը, կարող ես չընդունես։ Ամբողջ օրը ծաղրում եք, գրառումներ եք անում, իսկ դու ավելի վատ վարվեցիր այդ նույն առյուծի հետ։ Շատ վատ, ավելի վատ քան Քոչարյանը, որ հատուկ դիտավորությամբ ու վրեժխնդրությամբ ու սադիզմով, լրիվ սադիզմ, ասենք, ոնց կարելի է, ոնց պետքա դու նայես դրսի մարդկանց, որոնց համար լրիվ վայրի բան է դա, էլի, բացարձակապես։ Բայց այնտեղից չեն դատապարտում, իրենց համար է կարծես նորմալ։ Հա, իրան ոչ ոք չի դատապարտում։ Իրան մի քանի հոգի է դատապարտում Հայաստանի Հանրապետությունում։ Մնացածը շատ գոհ ու երջանիկ են։ Ցավոք սրտի։ Տիկին Ալեքսանյան, որպես կանոն ընտրություններից հետո ներքաղաքական լարվածությունը աստիճանաբար թուլանում է եւ ընտրված իշխանությունը սկսում է հասարակությանը համախմբել, հայտարարելով, որ ինքը բոլորի իշխանությունն է եւ ոչ թե մենակ այն մարդկանցը, որոնք իրենց ձայն են տվել, բայց մեզ մոտ իրավիճակը հակառակն է, այսպես համատարած ձերբակալություններ, ընդդիմադիր հայացքներ ունեցող դասախոսներին են համալսարանում աշխատանքից ազատում եւ այսպես շարունակ։ Ձեր գնահատմամբ ինչու վերընտրված, սա իհարկե պայմանական եմ ասում, Նիկոլ Փաշինյանը չի խաղաղվում եւ նրա խոսույթը շարունակում է մնալ այսպես հակառակորդներին բոմժ դարձնելու եւ ներողություն եմ խնդրում այս բառի համար կզծնելու մակարդակում։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ինքը չի կարող լավ բան անել։ Ինքը դրա մեջ է։ Ինքը դրանով է իրան զգում, վարչապետ, ինքը այդ վատ բանով, դիվային մտքերով ամեն օր արթնանում է ինչ անի։ Եվ դա իր ձևն է գոյատևելու, աշխատելու, ապրելու, էս իմ կարծիքն է։ Իսկ թե ընտրություններից հետո դա ինչ ընտրություններ, ես այդ ասենք ես խայտարակ այդ կոչեր, բռնության կոչեր, ատելության խոսքեր, ատելության մթնոլորտ, այդ նախընտրական կոռուպցիայի քարոզչություն, որի բադիր ուժերը հիմա վերջացան, կաշառք են բաժանել ու եւ մի հատ դատական ակտ չկա, որ իմանանք իրոք բաժանել են թե չէ, էլի։
Դա դատարանի իրենք են արդեն ակտերը կայացրել։ Ահա, բայց դա քարոզչություն էր, նպատակը դրա քարոզչություններ վարկաբեկելու այդ ընդդիմադիր ուժերին եւ այլ, եւ այդ մթնոլորտը հիշում եք այդ Արտուր Օսիպյանի դեպքը, ինչ արտառոց էր, ինչի դու չես մեռել, բա դու ինչի չես մեռել, չեմ հասկանում, որ մենք հանգիստ շունչ քաշենք էլի, այս ամեն օր մտածում ես ոնց անես, որ դրան չլսես, չտեսնես, ու չես կարողանում, ասենք, ապրել։ Եվ ինքը շատ լավ գիտի ինչ են արել իրենք։ Գիտեք, հələ թողնենք այդ ձայները խլելը, այդ օրենքի խախտումները եւ ասենք այդ սահմանադրական դատարանը ոնց կարող է։ Գիտեք, ես մասնակցել եմ ինչ որ մի քննությունների բանի սահմանադրական դատարանում հակներ վիճարկում, որ թիվների չեմ հիշում ճիշտ ասած։ 2012 կամ 17 թվականներին է հակը վիճարկել։ Ուրեմն 12, ուրեմն ժամանակ ավելի վաղուց էր, բայց ասենք ինչ որ չեմ ասում, որ այնտեղ կարծեմ ժամանակ էր, որ մի մասով ճանաչեց, որ խախտումներ եղել են։ Օրինակ 2003-ին, երբ որ Քոչարյանի նախագահական երկրորդ ընտրություններն են, այդպես արդյունքները նույնն էին թողել, բայց պահանջել էր սահմանադրական դատարանը, որ 1 տարի հետո վստահության հանրաքվե անցկացնի։ Հա, ճիշտ է, այդ ժամանակ էր։ Եվ դատավորները, ես չգիտեմ, բոլորը ինքը նախապես ամեն ինչ պատրաստել։ 9 դատավորներից 8-ը իշխանության օրոք են ընտրվել, բացառապես իրենց կողմ ձայներով աշխատավարձնել հունիսին սկզբին բարձրացրել են։ Հա, իմացա։ Սրփուհի Գալյանի նախաձեռնությամբ։ Հա, Սրփուհի Գալյանը ընդհանրապես, ասենք, ես իրեն չեմ համարում արդարադատության նախարար։ Ասենք, ինչ գործ ունի ինքը այդ աթոռին, որևէ մի բանի մասին այլ այդ համակարգում ինքը մտածում է, թե չէ, բացի Նիկոլ Փաշինյանին, ոնց որ անձնական փաստաբանը լինի, էլի, այսինքն այդ կոռուպցիայի մասին հարցերը լսեցի դատարանում, որ տալիս էր, եւ դու ինչ ես տալիս, ասենք, անդադ պտտվելով, դու մի խոսքով, երբ որ չկա դատական ակտ, ոնց կարող է արդարադատության նախարարը, ուրեմն այդ քարոզչությունը անմեղության կանխավարկածը ոտնատակ տա, չհամարեն, որ եթե չկա մարդուն դու չես կարող, հետո ինչ որ տարել լցրել եք բանտերը, դա չի նշանակում, որ այդ դատական ակտերը ուրեմն արդեն կայացել են, մինչև հիմա չկան։ Եվ այդ ծառայությունը ու մենակ փողի դիմաց է, այդպես եմ հասկանում։ Եվ ամենամազալուն գլխավոր դատախազուհին է, որը վերջերս բաներ շնորհավորում էր դատախազի օրվա կապակցությամբ, ասեմ, որ այդ տեքստում կար ամբասիր, ասենց բառեր կային հայերեն, որ երևի գտել եւ դրել է։ Եվ ասում է, որ վստահությունը դատախազության նկատմամբ աճել է 6%-ով։ Ուրեմն պատկերացնում ես, այս իրավիճակում, այդ կալանավորումների, այդ բանտարկելու, այդ ատելության խոսքի, այդ դու ինչ դերակատարում ունես հարգելի դատախազուհի, դու ինչ ես անում։ Դու քո մասնագիտական արժանապատվությունը չես հարգում, որ դու թույլ չտաս, որ դու ինքդ նախաձեռնես ինչ որ բաներ։ Տեսանք ինչ էիր նախաձեռնել Բագրատ Սրբազանի եկել էիր ազգային ժողովում մետաղյա սենց կեցվածքով կանգնած իբր ինքը որ մետաղյա է, մեղադրանքն էլ է մետաղյա, հասկանում եք, ամուր մեղադրանք է։ Բա մի հատ էլ բացատրություն տայր։ Տեսանք ինչպես ջախջախվեց այդ մեղադրանքը ձայնագրության հրապարակումից հետո։ Հա, հիմա այս ձայնագրություններին պետք է հավատանք։ Իսկ ով է ասել, որ պետք է հրապարակվեն այդ ձայնագրությունները։ Այդ անհավասարությունը կողմերի միջև արդեն ակնհայտ է, որ նախաքննական մարմինը չպետք է հրապարակի այդ ձայնագրությունները։ Դու այն մեկին դնում ես լրիվ անհավասար պայմաններում։ Նա երբ պետք է կարողանա խոսել, ապացուցել, որ ինքը դրակաշարք չի բաժանել կամ չի վերցրել։ Նաև գտնում եք, որ սա այս ձայնագրությունների հրապարակումը իր ազդեցություն ունեցավ ընտրությունների արդյունքների վրա։ Դա քարոզչության հենց մեղքն էր։ Այո։ Այդ ձայնագրությունները հիմա բոլոր քրեական գործերով ձայնագրությունները հրապարակեք։ Թույլ տալիս եք, չէ, ասում եք նախաքննության գաղտնիություն կա։ Այո։ Բայց այստեղ իրոք այդ արտառոց վիճակերը կամ Չալաբյանի կալանավորումը Դավիթ Մինասյանի։ Չէ, բանից ուժեղ Հայաստանից Ղազինյանի։ Ղազինյանի, ասենք լռության օրը դուք ձերբակալում եք,
Այսինքն մարդկանց, որոնք գաղափարներ ունեն, որոնք ամուր են, որոնք մտքեր ունեն, դու խոչընդոտել է ամբողջությամբ, ընդհանրապես այդ ամբողջ պայքարը անհավասար էր, բա որ դու տենց ինքնավստահ էիր, թե մենակ ինքնավստահ ես, որ այդ քո բաներին ուղարկես մարդկանց ծեծեն, գետնին տապալեն, դրանով ես ինքնավստահ։ Դու չես կարող դրանով ինքնավստահ լինել։ Եվ նաև մարդ մահացավ։ Դուք հիշում եք, որ ԿՊԻ քարոզչական պաստառը պոկելու համար եւ նրան ոստիկանություն բերման ենթարկեցին, 2 օր նրան պահել են, բացահայտ ապօրինի, բացարձակ, հասկանում եք, հոգեկան, առողջական խնդիրներ ունեցող մարդ, որը գրանցված է հիվանդանոցում եւ բոլորը գիտեն դրա մասին եւ այդ մարդիկ, որոնք դրական են խոսում, ինքերը դեղեր է խմում, ինքը ոչ մեկին վնաս չի տալիս։ Իսկ ԿՊԻ նախընտրական շտաբի պետը բանը, որպեսի ասենց գովեն իրան ասեն ինչ լավ, որ մարդիկ էս առնում ոստիկանություն։ Այդ հիվանդին, տեսակ, հետո անհավասարակշիռ պահվածքի համար ինքնասպանություն է գործել ոստիկանության հայտարարությունը։ Պատասխանատուի գլխով ոստիկանությունը։ Ես հիմա ասեմ Դավիթ ջան, որ այո, ես այնքան եմ դրա մասին խոսել իմ բոլոր հարցազրույցներում։ Դա արտառոց է, մինչև իրան չեմ մոռանում։ Եվ գիտեք ինչները նաև արտառոց, երբ որ լրագրողները այդ օրը գնացին, իրանց ստանդարտները փակ էր։ Գյուղապետի մոտ մտան խոսեցին, հաջորդ օրն էին ավելի շուտ գնացել։ Իսկ ուր էին այդ ընտանիքի անդամները, ինչի դուրը փակել գնացել։ Դա էլ ճնշումներով պայմանավորում։ Ես իհարկե իմա վախի մթնոլորտը անժխտելի է եւ անհերքելի է, որ Հայաստանում կա։ Եվ ասեմ, որ տեսեք ինչ նրբանկատ է Human Rights Watch-ը, միջազգային այդ հեղինակավոր կազմակերպությունը հայտարարություն է արել այդ կապակցությամբ։ Հասկանում եք, ու սա չի դարել այս մարդը, որը հետո ինչ որ հիվանդ է, հեչ, հա։ Մի խոսքով իմ համար ոչ մի ընտրություն տեղի չի ունեցել, եւ ես չեմ կարող ես ազատ արդար թափանցիկ սպառնալիքներով, ձերբակալություններով, այս խայտարակ իմ համար ինչ ընտրություն, ինչ վարչապետ, ինչ իշխանություն։ Հա։ Ուզում եմ նաև խոսենք Արեգնազ Մանուկյանի կալանավորման մասին։ Փաստացի մենք կրկին կինգ քաղբանտարկյալ ունենք, ով մեղադրվում է պետական գաղտնիք հանդիսացող տեղեկությունները հանրայնացնելու, ինչպես նաև նույն պետական դավաճանությանը աջակցելու մեջ։ Նախ ինչ գնահատական կտակ այս գործի մասով եւ հասկանալի է ձեզ համար, թե ինչու է նրա նկատմամբ նման խիստ խափանման միջոց ընտրվել, երբ վերջինս կրկին իր խնամքի տակ անչափահաս երեխա ունի։ Ճիշտ ասած, ես չեմ ճանաչում իրան, այսինքն եւ այդպես շատ մանրամասն չգիտեմ, բայց ես կասեմ ինչ։ Երբ որ Փաշինյանը իր այդ նախընտրական այդ ելույթներում, ահաբեկչական ելույթներում ես կասեի, գոռում էր որ Անդրանիկ Թևանյանի մասին, վաղը ԱԾ նրանով կզբաղվի եւ նա կմեղադրվի պետական, ուսենց պաթոսով, պետական դավաճանության մեջ, այսինքն ինքը ասում է հաջորդ օրը այդ ԱԾ-ն վազելով գնում է եւ ձերբակալում է տանում է։ Ու էս դա էլի գլխավոր դատախազի այդ վստահության աճը երևի այդ ձևի դեպքերում է գրանցվում, երբ որ ինքը ոչ մի առնչություն չի ունեն, իրեն օգտագործում են ուղղակի, որ գնան դեղ ինչ որ ձևակերպումներ անի եւ որն է քո դերը էլի։ Եվ Թևանյանի հետ են չէ կապում, այո, կուսակցության անդամ է։ Խստորեն դատապարտում եմ, որ կարելի է կնոջը տանել կալանքի տակ պահել եւ այդ դատավորին, որ գիտեմ ինչ դատավոր է, այդ Շահվերդյան ես հատուկ փնտրեցի նայեցի ով ա եղել դատավորը եւ բոլորը ես զարմանում եմ ուղղակի ինչի են դից պատրաստական ծառայել Նիկոլին, որովհետեւ ինքը ոչ մի կարմիր գծեր չունի, բայց ինչ պետք է անի, լավ, դες թող աշխատանքից անի, լավ, ինչ Նույնիսկ մարտի 1-ից հետո սենց վիճակ չի եղել։ Դուք բազմիցս խոսել եք այս մասին։ Հա, այս ձևի ստրկամտություն, երբ որ այնտեղ զոհեր կային, արտառոց էր իհարկե իրավիճակը, կալանավորումները, մթնոլորտ էլի ֆաշիզմ էր, իմ համար դա ֆաշիզմ էր, ասենք այդ օրերը, որովհետև ես ինքս էլ եմ հետապնդումներ տեսել իմ նկատմամբ, երբ որ մենք այդ հետաքննությունը անում ենք մարտի 1-ով։ Բայց հիմա ինչ Ոնց կարող ես դու ջնջես մեր երկրում օրենսդրությունը։ Ու գիտեք ինչն է հարցը Նիկոլի մոտ, երբ որ ինքը այդ իր տարերքն է, այսպես ուղարկի դիմակավորված անձանց, բան ասենք,
կամ թեկուս սա անումա ցավացնելու համար վստահ եմ որ այդ կինը այնպեսի մի հանցագործություն չի արել նույնիսկ կասկածի տակ են դնում Թևանյանի մեղադրանքը չէ դուք ինչի իրան երեխայից զրկում տանում կալանավայր տնային կալանք կիրառեիք ծայրահեղ դեպքում տնային կալանք եւ ով է խոսում Դավիթ ջան ես հիմա այս մեր գործընկերներին ուզում եմ ասեմ Արեգնազ Մանուկյանի դեպքով էլ մի հատ հայտարարություն անեն կամ այդ կին կազմակերպություն այդ կանանց կազմակերպությունները պետք է անպայման այդ հայտարարությունն անել եւ միջազգային կազմակերպություններին ուղարկել չնայած նրանք հաստատ հետևում են շատ լրջորեն չեն նկատում գուցե քաղաքականությամբ էլի չեն ցանկանում զբաղվել ինչպես առուծի դեպքում ես կարծում եմ որ Օրինակ Reuters-ը անդրադարձել է Ծառուկյանի դեպքին, ասեմ քեզ։ Ամենահեղինակավոր մամուլից չէ աշխարհում երևի դա շատ հեղինակավոր է, էլի։ Այնպես չի որ չեն անդրադառնալու եւ այդ չգիտեմ ինչ ասեմ։ Ուղղակի այս երկրից չի այս մարդը Նիկոլը ոչ թե որ անտեղյակ է, ինքը ատում է այս երկիրը, մարդկանց։ Ինքը ատում է որտեվ ինքը որ գիտի որ ինքը վատն է ամեն ինչ ատելի է իր համար շուրջ բոլորը հասկանում եք մարդիկ կանայք մեծ հաշվով առաջին օրվանից է դա փաստացի այդպես եղել ուղղակի հանրությունը դա ժամանակ չէր նկատում բայց հիմա դուք նայեք ինչ սևեռում կա իր մեջ հիմա գնալով ավելի շատ բաներ պետք է անի եւ այդ սևեռումը կա իր մեջ հենց մենակետ է այդ դրսին ծառայելու այդ տեսնում ենք այդ ինչ են գրում ինչ են ասում այդ ամեն ինչը կատարելու պատրաստականությունը, որ ինքը պարտադիր պետք է անի, բայց ինչ է անում, ստեղ ուրեմն բոլորի պատժում է, էլի այդ շատ խստորեն դատապարտում մտածում եմ հատ մեր գործընկերների հետ խոսեմ մի հայտարարություն արվի գոնենք իրան ուշադրության կենտրոնում պահելու այդ հարցը շատ ցավում եմ եւ աջակցում եմ անպայման Տիկին Ալեքսանյան, այս ընտրությունների ընթացքում, որոնք դուք առհասարակ ընտրություններ չհամարեցիք եւ բնականաբար կիսում եմ ձեր այդ գնահատականը, մենք նաեւ մի աննախադեպ երևույթ տեսանք, երբ Վահագն Հովակիմյանի գրչի մեկ հարվածով Բարգավաճ Հայաստանը դուրս թողնվեց խորհրդարանից, ինչի արդյունքում ԿՊ-ն ստացավ ձայների 3 մանդատների 3/5 ներողություն, իսկ Սահմանադրական դատարանն էլ փաստացի դակեց իր հիշյալ որոշումը։ Ըստ ինչու այս իրողությունը աշխարհում բավարար արձագանքի չարժանացավ, ավելին դեռ Սահմանադրական դատարանի որոշումը չէր հրապարակվել եւ եվրոպացի պաշտոնյաները արդեն սկսել էին Հայաստան այցելել եւ լեգիտիմացնել Փաշինյանի իշխանությունը։ Մենք տեսնում ենք, որ եվրոպական այդ կառույցները, Եվրոմիությունը, Եվրոպայի խորհուրդը շատ վատ են իրենց պահում եւ քաղաքական իրենց նպատակների համար են ծառայեցնում այս ամեն ինչը այս մարդու իրավունքների ոչնչացումը Հայաստանում, որը Նիկոլա Հաճուկովա դա անում էլի ինձ մի հատ այդ պաշտոնատարներից որ այլևս երևի չի լինի պաշտոնյա շատ շուտով ասել էր իրավապաշտպանությունը դարձրել եք եսիմ ինչ ու հիմա չկա իրավապաշտպանություն Հայաստանում Արայիկ Հարությունյանի մասին է խոսքը եթե ճիշտ եմ ընդհանրում Արայիկ Հարությունյանի մասին է խոսքը որը տենց ասում է իրավապաշտպանությունը դարձրել եք եսիմ ինչ եւ ինքը ժամանակին աշխատել է իրավապաշտպան կազմակերպությունում ես տեսել եմ էլի որ աշխատում է Միկայի մոտ Դանիելյան, բայց շատ խելոք։ Թող Դիլանյանը իրան չհամարի բարձր դատարանի նախագահ։ Դիլանյանը չէ՞ ճիշտ ասում։ Տեսա որ գլխի կոր կանգնած կարդում էր։ Մենակ դու չես իրավաբան։ Հայաստանում շատ լավ իրավաբաններ կան, շատ լավ որակյալ եւ սահմանադրագետներ կան, որոնք շատ լավ գիտեն ինչով, բայց դուք չեք ամաչում, որ դուք այդպես եք ձեզ Ուրեմն ասում եմ բոմժ եմ, չէ՞ սարքելու Ծառուկյան, բոմժ է սարքում իր արևուն։ Պատկերացնում եք վարչապետի քաղաքական խոսքը։ Ծառուկյան լեզուդ շատ է երկար է, դու քեզ բոմժ եմ դարձնելու։ Սամվել Կարապետյանն էլ նույնը ասում։ Ստահակ Սամվել Կարապետյանին ասում էր, հա, ասենք դաստիարակություն չստացած մարդ, ընդհանրապես ես չեմ ուզում լսեմ այդ տեքստերը, լսի։ Ես ապրել եմ եւ զարգացել եմ եւ ինձ եւ չեմ ուզում լսեմ այդ քո այդ փողոցային բառապաշարը, էլի խուլիգանական փողոցային բառապաշարը։ Ոչ մի ղեկավարից նման բան չեմ տեսել անկախ նրանց հանդեպ ունեցած մեր վերաբերմունքից։ Բոմժը ո՞րն է։ Հələ հարցական է ով է բոմժը։ Շատ մեծ հարց է։ Իրոք։ Ինչ սարքեցիր բոմժ, ինչ ես անելու։ Եվ այդ աշխատողները լավ արեցին երեք որ այդ Արարատ ցեմենտի ներխուժեցին եւ մտան։ Ու ինչ է ասում
կհեռացվեն աշխատանքից, դու ով ես որ իրանց հեռացնես աշխատանքից, լսի։ Այդ արդեն քոնն էր արարած ցեմենտ այդ 5 րոպեում ու դու ես որոշում, հա, որ ով որ գնաց բողոքի բաներով դու իրան կհեռացնես։ Խայտարակություն, սանձարձակություն, ասենք, այդ պահվածքը, անպատժելի, լկտի պահվածք, ուրիշ բառ չեմ կարող ասել, որ ասում է եթե դուք բանանեք, կազատվեք աշխատանքից։ Բայց Մարսում է ամենակարևորը, հեծի մասով էլ նույնը ասեց Մարսեց, ժամանակին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում ինքն էլ է հիշեցնում։ Դավիթ ջան, Մարսելա թե չէ։ Հիմա Մարսում է իր շուրջը հավաքված այդ պալատական իրավապաշտպաններով, չգիտեմ, այնտեղ այն որ գովերքում ու այդ բանը, այդ Գոհար Գյումաշյանին որ ձերբակալեցին, նորածին երեխաներ, չէ։ Այնտեղ անուններով չեմ ուզում տալ, որովհետև հիմա ինչ ասեմ, ասենց այդ նվիրյալ են, որ իրան համարում է իրավապաշտպան, կազմակերպությունն էլ է այդպես իրավապաշտպան իրա, գրում է, որ նախադեպ, այսինքն այդ մարդուն մի ժամա որ տարելն են, այնտեղ կարող է 3 ժամից հետո պարզվի որ ոչ մի բան էլի, բայց արդեն գրում է պետք է այս նախադեպը լինի, բան ու այդ ոչ եթե երեխա գոյություն չունի, բարոյականություն չունի, ինչ արեց։ Քպականքին падգամավորի լկտի արձագանքը հիշում ենք թե ինչ էր ասել Արուսյակ Ջուլհակյանը։ Այո, դա ոչ միայն լկտի արտահայտություններ են, որ ասում է հղում անում կրծքերին, ասենք, այդ չարությունը կինը կնոջ նկատմամբ, այդ չարությունը եւ իր առավելությունը, որ ինքը ոչ մի բան չի ներկայացնում իրանից, բացարձակապես, բացի ստրկուհու կարգավիճակից, այն ինչ որ իրան թելադրում են, որ ինքան ինքն էլ անում է, բայց երբ որ խոսելու հնարավորություն ունի, այդպես լկտի պահվածք, լկտի խոսույթ, պատկերացնում եք, կնոջ հասցեին խոսես եւ ինչ պարզվեց հետո, որ այդ կինը չի տվել, չէ։ Այո։ Եվ ինչն է այստեղ ամենակարևորը, երբ որ ես գրառում էի արել, մի անգամից այնտեղ Ստյոպա Սաֆարյանը, այտենց մարդիկ են մեկ-մեկին պատին, բայց ասեցի, որ այդտեղ չգրես դու ընդհանրապես։ Եվ ինքը ինձ հեռացրել է եւ հայտարարեց, որ ես քեզ, բայց դու էիր ինձ ընկերություն տվել։ Եվ ուրեմն մի անգամից իրանք ասում են, ես ասեն գրառում եմ արել, որ արդեն նորածին երեխա ունի, բան, այդ պարզեք, որքանով է հիմնավոր այդ մեղադրանքը, չգիտեմ, ինչ արդեն չեմ հիշում։ Էլի տնային կալանք տվեք, դա էլ չենք ընդունում, բայց ծայրահեղ դեպքում, լավ։ Այդտեղ, չէ, ես կալանքի չէի, բայց եթե դուք մեղադրանքը չեք հաստատել, այդ ինչ աղմուկ եք դնում։ Ու Դանիելը սկսում է գրել, որ բանը, եթե նորածին երեխա ունի, ուրեմն անմեղ, հա, դու լրիվ ուրիշ բան ես ասում, է, այս է իրանց բանը։ Ու Ստյոպան էլ էր դա գրել այդ Սաֆարյան։ Այո։ Որ երեխա ունի, ուրեմն ինքը անմեղ, հա։ Բայց ով ասում որ երեխա, այսինքն իրանք շեղում են թեման ու դրանով առաջնորդվում են։ Նիկոլ Փաշինյանի օրինակով ոչ թե հարցին են պատասխանում, այլ հարց տվողին։ Հարց տվողին են պատասխանում եւ այդ քարոզչությունն են ապահովում ամենաիշխանական սուտը, կեղծիքը, աղմուկի տակ իրականությունը խլացնելու քաղաքականությունը։ Այո, լրիվ, ասենց ամբողջությամբ, ասենք, բայց անմեղության կանխավարկած գոյություն ունի, որը տրորել են, գցել են իրանց ամբողջ թիմով, այդ թիմակիցներով։ Շատ ուրախ եմ, որ Ալեն Սիմոնյան, Արայիկ Հարությունյան, որ այդ հրեշներին մենք չենք տեսնելու։ Աստված օգնի մեզ ազատվենք այս հրեշախմբից, էլի։ Չգիտեմ ուրիշ ինչ ասեմ, այդ գլխավոր հրեշին չտեսնենք, որ միայն ահազանգում են սենց ինչ որ վատ բաներ, սենց որ դուրս են գալի, ամենաբան մարդիկ, որ քաղաքականությամբ չեն զբաղվում, չգիտեմ, չեն հետաքրքրվում, չի կարողանում ապրել, այլ այտենց ոնց կլինի։ Տարել եք 12 ժամ, պահել եք ոստիկանությունում, չգիտեմ որտեղ Գոհար Ղումաշյանի դատարանում, հետո որ կրծքով կերակրելու հնարավորություն չունեցե երեխային դատարանը թույլ է տվել ի վերջո։ Այսինքն այս բարոյական բաները, ձեր ընտրակաշառքը, այդ կեղծ քարոզչությունը, այդ աստիճանի, դուք ինչ եք անում, այդ ավելի թանկականն է երեխան, այդ ով որ գրել էր, այդ գրառումը անում էր, իբր իրանք նվիրված են օրենքին։ Տեսանք այս տարիների ընթացքում ինչպես են նվիրված։ Բերեք մի հատ դատական կայացրեք, ասենք, հա, շատ լավ։ Հիմա ես հավատամ, որ Չալաբյանը ուզում էր ընտրակաշառք բաժաներ կամ Դավիթ Ղազինյանը։
Բագրատ Սրբազանն էլ ահաբեկիչ էր։ Հա, այն էլ ահաբեկիչ էր։ Ու այն ժամանակ որ մի հատ ասենց սարկավագ էր նաև այդ 18-ի մեջ, հիշում եք, այս մաքուր աչքերով, ասենց դեմքով, ասենց անմեղ ու ասենց լրիվ ուրեմն գել վիճակի մեջ։ Այո։ Հայտնված որ իրան հապանման միջոցը Ռշտունին կարծեմ փոխեց։ Մի հարցակում Վերաքնիչ դատարանի Վազգեն Ռշտունին են դատավորը, որ միշտ ինքը տենց աշխատել, բոլոր ժամանակներում էլի։ Այն Եղոյանը ասма քո հետ քեզ պետք է տենց ահաբեկեին, ուզեին սպանեին, դու ասма տենց վճռեիր կայացնելու քո համար։ Պատկերացնում ես։ Այսինքն սուտը իրանց օրգանական մասն է։ Հա, իդեպ այդ օրգանական քվենել է շատ հետաքրքիր։ Այո, ասում են ընդդիմության 560,000 քվեները կաշառքով են ձևավորվել, իհարկե հանրային ճնշման ներքո ստիպված եղավ հետո խմբագրել իրեն, իսկ իրենց դեպքում ասում են, որ օրգանիկ քվեներ են 100%-ով։ Խորհուրդ կտամ Նիկոլ Փաշինյանին, օրգանիկ բառը ընդհանրապես չգործածել, որովհետև անհամատեղելի է իր հետ, էլի, որևէ կերպ չի առնչվում իր հետ այդ օրգանիկ բառը, օրգանիկ քվեն։ Այսինքն շատ արհեստական էր, երբ որ ինքը դա հնչեցրեց, էլի, այսինքն ակնհայտ է, որ ոչ մի օրգանիկի մասին չէր կարող, օրգանիկը ուրիշ բան է։ Իսկ սա իր մեջ ինչ վտանգներ է պարունակում, Տիկին Ալեքսանյան, փաստացի այս մարդը թիրախավորում է հասարակության այն հատվածին, որը իրեն ձայն չի ընտրել, իրեն ձայն չի տվել եւ չի քվեարկել իր օգտին, եւ այս թիվը իրականում 560,000 չի, սա շատ ավելի մեծ է, քանի որ այն ազգային ժողով չանցած ուժերի մեջ բավականին մեծ թվով իրական ընդդիմադիր ուժեր կային եւ ասենք 6-700,000 մարդու, այս մարդը ասում է ընտրակաշառքով ձևավորված ձայներ են։ Ես վտանգ չեմ տեսնում։ Ինքը ուղղակի լրացնում է այն մասը, որ ինչի պետք է իրան չտային այդ ձայները, որտեղ ինքը չի տեսնում, ինքը իրան օրգանիկ է համարում, ոչ մի քվեն, ինքը իրան դրիվ օրգանիկ է համարում, ինքը չարությունից է դա ասում, որ ընտրակաշառք են բաժանել, որ այդ քարոզչության մի հատվածն է նաև, որ նաև այդ հանրությանը ապացուցեն ոչ միայն հանրությանը եւ միջազգայիններին, որ ես մոռացա ասեմ, դուք կտեսնեք զեկույցներ, ես դեռ սպասում եմ պրես ռելիզներ, որ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները կանեն, այդ չեմ ասում տարեկան զեկույցներում դուք ինչեր կտեսնեք։ Ուրեմն հետևում էին, չէ՞ որ Թիվան տղայի մասին հայտարարություն տարածեցին։ Այսինքն ստեղ չէին քաղաքական ուժերը չեն խոսել դրա մասին։ Բացարձակապես, բա ոնց Human Rights Watch-ը դա տեսավ։ Ու արեց այդ հայտարարությունը եւ դա չի մոռանա։ Իսկ արժեք ունենալու են այդ հայտարարությունները, քանի որ հիշում ենք օրինակ քպական падգամավորներից մեկը մի առիթով հայտարարեց, որ Human Rights Watch-ը չի մեզ որ պետք է ժողովրդավարություն սովորեցնի։ Այն Արտուր Հովանես, իսկ ուր է նա հիմա։ Նա էլ դուրս եկավ թե կա։ Չէ, խմբակցությունում է, ընտրվել է падգամավոր։ Հա, падգամավոր է, հա։ Խմբակցության ղեկավար էր ուզում դառնալ, բայց չընտրեցին։ Հա, չէ։ Մորթեր ինչեր անում տարբեր բաներ։ Էդգար Ղազարյանի ականջներն էր ուզում կտրել, հա։ թե լեզուն, չգիտեմ։ Ես կարծում եմ միշտ գալիս է ժամանակ, ոչ թե կարծում եմ, այլ այդպես է։ Այդ ամեն ինչը կօգտագործվի իրանց դեմ, երբ որ կգա այդ պահը։ Ըստ անհրաժեշտության։ Այո, անպայման կօգտագործվի, որտեվ այդ կազմակերպությունները, Freedom House, Amnesty International, իրանք այն կազմակերպություններ են, որը ամենաբարձր ատյաններում են իրենց զեկույցները, գիտես, որ ես աշխատել եմ ու գիտեմ, որ ասենք այդ Ուզբեկստանում այդ զեկույցը մենք պատրաստեցինք, ամբողջ աշխարհով թնդում էր, Սվինցովի դոշտ, շատ մարդ են սպանել, եւ դա անպայման աշխատելու է իրանց դեմ, բայց ով է Նիկոլ Փաշինյանը, ով է իրան լուրջ ընդունում, էլի, ասենք, ինչ մի դեմք է, ինչ է արել, որ ինչ որ ասենք տեսնում են, թե շատ լավ գիտեն հիմա այստեղ ինչ է կատարվում, ինչ են անում, բայց իրեն ձեռնտու չի, ասենք այդ քաղաքական կառույցները նկատի ունեմ, Եվրոմիությունը եւ Եվրոպական հանձնաժողովը կամ չգիտեմ Եվրոպայի խորհուրդը եւ այլն։ Բայց մեկ լսում ես ինձ տեղը գալիս է, ասենք Արցախի հարցով մեկ էլ մի հատ sense հայտարարություն է, մի հատ sense չէ որ արվում է այդ ամեն ինչը։ Կտեսնենք ոնց է լինելու վերջ։ Ուղղակի շատ եմ ցավում, որ այսքան քաղբանտարկյալներ կան, որ մարդիկ բանտերում են անցկացնում, որ ես այդ կոռուպցիայի մեջ մեղադրվողները ես շատ կուզենայի, ես կարծում եմ, որ կարողենք բարոյական փոխհատուցման մասին, մենք ունեինք եւ մոռանում դրանով զբաղվել մի հատ,
պահանջեին բարոյական փոխհատուցում, թեկուզ գնային միջև եվրոպական դատարան։ Այն մարդիկ, որոնց պետքա թողնեն այդ վանտերից։ Եվ ամփոփելով զրույցը Տիկին Ալեքսանյան, ինչ եք կարծում, ինչ որակի խորհրդարան ենք մենք ունենալու այս իրողությունները հաշվի առնելով եւ ինչ է մեզ սպասվում առաջիկայում ձեր գնահատմամբ, եթե այս տեմպը շարունակվի։ Գիտեք, ես խորհրդարանը կլինի նույնը, ինչ որ ունեինք։ Դեռ մի բան էլ ավելի վատ է։ Ահա, ես չեմ կարծում, որ այս խորհրդարանը, այսինքն ընդդիմությունն իմ համար չկա։ Եվ շատ սիրով ես այդ վերջի մասում երեկվա հարցազրույցում ասել, բայց հիմա էլ ասեմ։ Խորհրդարանը մեր հանրության հետ համեմատած ցածր է, շատ ցածրորակ է։ Եվ իրանք այն դերակատարումը չունեն այս նոր խորհրդարանն էլ, որը պետք է ունենային, հասկանում եք, մենք տեսնում ենք, որ նույնիսկ այս քաղբանտարկյալներով նորմալ չեն զբաղվում, որ շատ բան կարող էին անել, էլի կա։ Այսինքն մարդկային հարցերով նույնիսկ չեն զբաղվում, ասենք, այդ կարևոր տեսնում ենք տարբեր Քաղաքական պատգամավորներից մեկին լրագրողը ասել էր, որ բանտերում էլ տեղ չկա, ասել էր նոր բանտեր կկառուցենք։ Հա, դե ինքը բան անում էլի։ Դուք ինչ կարաք կառուցեք, դուք բանտեր չեք կարա կառուցեք, էլի։ Ոչ մի բան իրանք չեն կարա կառուցեն։ Գիտես, Դավիթ ջան, ինչի մասն է ուզում խոսել Արթուր Օսիպյանի այդ նախընտրական փուլում, երբ որ ասում էր դու չես մեռել։ Մեկ էլ ինքը մարդկանց ուզում է մեռած տեսնի, էլի, որ իրան հարցեր չտան։ Ասենք այն հարցերին ընդհանրապես չկա ում պատասխան, արդեն ասում է դու չես մեռել, այդ տականք, Արցախի կնոջը հիշում ենք։ Հա, բայց Արթուր Օսիպյանինը, քանի որ շատ կարևոր հարցեր է հնչեցրել Արթուր Օսիպյան, տեսակ որ մի վարքյանում իրան տարան ու բանտարկեցին, ընդ որում շատ խիստ պայմաններով էին, իդեպ այդ Արեգնազինն են խիստ առանց տեսակցությունների բանը, ինչ որ sense դա պատիժ է, իրանք պատժում են, ասենք, էլի, ոչ թե ասենք ու այդտեղից ես հասկանում, որ մեղադրանքը ուրեմն կասկածելի մեղադրանք է։ Չգիտեմ, փաստաբանն խոսեց մի կարճ երեք միշտ լսես էլ ինչ են հիմնավորում իրենք։ Երբ որ Օսիպյանին եւ շատ բարձր եմ գնահատում, երբ որ նրան բանտարկեցին, նրա հացադուլը, որ պահանջում էր ներողություն, խնդրի Նիկոլ Փաշինյանը իրենից, այդպես խոսելի համար։ Ոչ թե այդ քաղաքական հարցերը, բարձր շատ կարևոր է, էլի, բայց իրոք մարդու հետ դու ո՞նց ես խոսում, այդ ինչ բառերով ես խոսում, իսկ ինչ ինքը քեզ չպետք է ասի այդ նույն բառերը, հարց առաջա, դու ինչ տարբերություն ունես, այսինքն քո պաշտոնական դիրքը թույլ է տալի քեզ մարդկանց հայոյել, վիրավորել, մի խոսքով ինքը շատ լավ պահանջ էր դրել, եւ դա շատ դիպուկ Արցախի համար, իրանք շատ բարձր արժանապատվություն ունեն, եւ ինքը հենց արժանապատվությունը վիրավորելու համար էր։ Եվ իր այդ պահանջի նաև այն Գեղամոհանյանը, որը նախաձեռնեց, ես էլ հաճախ գնում այդ բաների։ Մենք էլ ենք լուսաբանել բազմիցս։ Հա, հիանում էի ուղակի այն մարդկանցով, ովքեր գալիս էին այդտեղ, եւ այդ Գեղամով շատ հիացած եմ, ներողություն էդի համար, Գեղամով շատ հիացած եմ իր հավաքված զուս, պլայնախոհ այդ կեցվածքի համար եւ այդ համառության համար, որ օրեր շարունակ կանգնեց։ Ես ուզում եմ մեր ամփոփեմ այս մեր զրույցը ասելով, որ այդ ձևի տեղից պետք է սկսվի քաղաքացիական հասարակության, հանրության մի նոր մաքուր շարժում, որը պետք է մաքուր լինի։ Ոչ այս ընդդիմությունը, ոչ այս իշխանությունը, այս իշխանությունը նախկինից նախկինա, ասենք, չգիտեմ էլի, լրացնում են լրիվ ոչ մի բան չունի։ Եվ գիտես, ես գրառում եի արել այս մասին, այսպես ընդհանուր ասել էի, որ այնտեղ շատ լավ մարդիկ կային ու շատ եմ ուզում, որ այդ մարդիկ շատանան։ Եվ գոհունակությամբ փաստենք, որ այս անգամ հանրային ճնշումը գոնե իր դրական ազդեցությունը ունեցավ։ Դե հենց դրա համար, երբ որ մաքուր է այդ բանը, եւ նաեւ ամփոփեմ խոսքերս Անդրեաս Ղուկասյանի վերջին հարցազրույցից, որ ինքն էլ էր այդ ասում այդ Գեղամի Օհանյանի հետ կապված, որ այնտեղ կարա բացվի այդ շարժում, գնան, եւ մեկ էլ ասեց, որ չմոռանանք, որ հայերը 15 րոպեում վերածնվելու ընդունակություն ունեն։
հասկանում ես, իրենք ու դա ինձ շատ դուր եկավ, ու ես դա հիշեցի, ու ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք կվերածնվենք։ Մենք մի լավ այսինքն բան պետք է ստեղծենք, օազիս մի տեղ, որտեղ բոլորս հավաքվենք ու վերածնվենք։ Լավատես լինենք։ Շնորհակալ եմ Տիկին Ալեքսանյան հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ սիրով։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք իրավապաշտպան, լրագրողներ հանուն մարդու իրավունքների ՀԿ նախագահ Ժաննա Ալեքսանյանի հետ։ Սիրելի հետևորդներ, մեր հետագա հաղորդումները բաց չթողնելու համար չմոռանաք հավանել այս տեսանյութը, բաժանորդագրվել մեր ալիքին եւ ակտիվացնել զանգակի կոճակը։ Կհանդիպենք։